Այդ մածանը ինչ նշանակություն ունի եւ ինչ անուններ կան այդ մածանում գրված։ Մածանում գրված են 4 դափնեկիրների անունները՝ Տիկին Բարանկիցեն, Թոմ Կատինան, Աունը, որը այսինքն այն մարդիկ, որոնք այս անցած 4 տարիներին մրցանակաբաշխությունում հաղթող են հանդիսացել։ Դա է նշված։ Իսկ հա Որթան Կարմիրով է նշվում, որ հետևելով մեր ծրագրակ, մեր ուրեմն գրչության ավանդույթներին գրվում է ինքը ծրագիրը, նախ նյութը մագաղաթը, այն կազմված է եւ համապատասխան իրար միացված միացումները կատարված են համաձայն միջնադարյան մեր ձեռագրերի կանոնների եւ ինչպես արդեն ասված գրվում են Որթան Կարմիրով, այսինքն հետեւելով մեր միջնադարյան ավանդույթների։ Իդեպես արդյոք ասեմ նաեւ, որ Որթան Կարմիրի նաև դիմում է կատարվել մեր կողմից, ընդհանրապես Հայաստանի կողմից, որ որպեսի Որթան Կարմիրը ընդգրկվի ուրեմն պահպանվող այդ մշակութային արժեքների ցանկում, որը կարծում եմ վաղուց պետք է արված լիներ։ In Syria, in northern part of the country, we see what is going on. Տեսնում ենք ինչ է կատարվում Սիրիայի հյուսիսում։ Կարծում եք, որ սա ևս աշխարհին ուղված մարտահրավեր է։ Yes, actually we are planning, we are for laureates of Aurora Prize, we are planning today to draft. Այո, Aurora-ի բոլոր դափնեկիրներով այսօր պատրաստվում ենք մի հայ տարության վրա աշխատել, որը կհրապարակվի առաջիկա օրերին։ Խաղաղության ու հակամարտությունը լուծելու կոչ ենք անելու եւ կոչ ենք անելու միջազգային հանրությանը օգնել խաղաղ բնակչությանը եւ վերջ դնել ցանկացած բռնության, ներխուժման ու պատերազմական հանցագործությունների։ Invasion, any kind of war crimes, so